Այսօր մեր հյուրն է Լալա Մնացականյանը։ Լալա! Ես վախենալու ձայնով չի սկսում։ Որ վախենաս ու գաս։ Ցող ես չեմ կտրտելու։ Պերվա։ Ես դե կտրտեմ։ Հանկարծ մի բան են չստացվի, կասես, այ, տեսա դրամը։ Հա, Յանի քիչ հաչացող ունես վրետ, ես եմ դիասեմ։ Վայ, ես ինչ համով հոտա բայց։ Իսկապես։ Շո, մի բան ասեմ։ Գազի տակը չեմ բարի, ձեն հանը իրեն տնաշ։ Ատենց ա Լալայի նորտես դմա խելը գնում ա ուղի։ Ես կոմարի։ Բայց ես քեզ ասում եմ։ Սիրգի ջան, ես քեզ շատ սիրում եմ ու լավն ես։ Երբեք չես ասել, որ դու ինձ սիրում ես։ Բայց դա տեսնելուց հետո գիտես, ինչքան սիրեցի քեզ։